Հաղորդումն է եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյան եմ, բարև ձեզ։ Լոռու մարզպետարանի ստորաբաժանումները շարունակում են ներկայացնել արվածն ու չարվածը, այս անգամ հերթը առողջապահության և սոցիալական ապահովության վարչությանն էր։ Մարզի առողջապահության ոլորտի գլխավոր պատասխանատուն նշում է, որ մարզի առողջապահական ընկերություններում աշխատում են 405 բժիշկ, 1010 միջին բուժաշխատող, այլ 576 և ընդամենը 1991 մարդ։ 2016 թվականին առողջապահական համակարգի նախատեսված պետական պատվերի կատարողական աշխատանքների բարեկան ծավալը կազմել է 3,797 միլիոն, որից արտահիվանդանոցային ծառայությունը 2,218 միլիոն և հիվանդանոցայինը 1,579 միլիոն։ Սպասված ու մեծածավալ առողջապահական կառույցի շինարարությունն էլ հաշվետու տարում եղել է իր ընթացքի մեջ 4.6 միլիարդ դրամ արժեքով Վանաձորի բժշկական կենտրոնը, որից ծննդատան մասնաշենքի արժեքը 1.1 միլիարդ դրամ է կազմում, մնացած մասնաշենքի արժեքն էլ 3.5 միլիարդ, 2016-ին կատարվել է ավելի քան 850 միլիոն դրամի աշխատանքներ։ Հաշվետու տարում առողջապահության ոլորտի սպասարկման հարմարավետության ուղղված շինարական այլ աշխատանքներ եւս իրականացվել են, ավարտվել են Գուգարք կենտրոնական պոլիկլինիկայի ական միջոցներով ընթացիկ վերանորոգման աշխատանքները, պատուհաններ ու պատուհանագոքերի վերանորոգումը իրականացվել Օձունի բժշկական ամբուլատորիայում, Մեծ Բարնի առողջության կենտրոնում, Շենավանի բուժակման կաբարցական կետի կապիտալ վերանորոգումն էլ եւս հաշվետու տարում է իրականացվել։ Բացահայտություն հասարակական կազմակերպության հետամատեղ հոգեկան հիվանդների խնամք իրականացնելու նպատակով Սպիտակ քաղաքում ստեղծվել է հոգեկան առողջության կենտրոն, նախատեսված 16 հիվանդի համար։ Կենտրոնը սկսել է իր գործունեությունը 2016-ի հունիսի 1-ից, կատարվել է 25 միլիոն դրամի ներդրում։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության տուբերկուլոզի դեմ պայքարի ազգային կենտրոնի միջոցով Սպիտակի բժշկական կենտրոնում, Ալավերդի բժշկական կենտրոնում և Տաշի բժշկական կենտրոնում ֆլյուրոգրաֆիայի ապարատների թվայնացում յուրաքանչյուրը 23 միլիոն 400 հազար դրամական արժեքով, 70 միլիոն 200 հազար ընդհանուր արժեքով։ Դիակոնիա Հայաստան բարեգործական հիմնադրամի կողմից էլ Մեծ Բարնի առողջության կենտրոնին ուլտրաձայնային սոնոգրաֆ ապարատի տրամադրում է եղել, ներդրումը կազմել է 3.2 միլիոն։ Լոռու առողջապահություն հիմնադրամը, որը ստեղծված է մարզի առողջապահության բնագավառին տարաբնույթ աջակցություն ցուցաբերելու նպատակով, առողջապահական ընկերությունների Լոռու մարզի զոհված ինծառայողների ընտանիքներին, առողջական տարբեր խնդիրներ ունեցող բուժաշխատողների և մարզի տարբեր սոցիալական խնդիրներ ունեցող քաղաքացիների տրամադրվել է ֆինանսական աջակցություն։ 2016 թվականին մարզի առողջապահական ընկերություններում սահմանված կարգով ապահովել է բնակության անվճար բուժօգնությունը, իրականացվել են պետական առողջապահական ծրագրեր։ Մարզպետի կողմից էլ տրամադրվել է շուրջ 102 միջնորդագիր սոցիալապես անապահով և հատուկ խմբերում չընդգրկված, սակայն անապահով վիճակում գտնվող անձանց բուժօգնություն ցուցաբերելու նպատակով։ Մարզից Երևան քաղաքի առողջապահական ընկերություններ են ուղեգրվել 39 հիվանդ։ Վերակազմակերպվել են Վանաձորի թիվ 4 պոլիկլինիկա և Վանաձորի թիվ 1 պոլիկլինիկա պետական փակ բաժնետիրական ընկերությունները։ Վանաձորի թիվ 4 պոլիկլինիկա պետական ընկերությունը միացնելով Վանաձորի թիվ 1 պոլիկլինիկական ծառայությանը, լուծարման գործընթացը սկսվել Կուրթանի, Ագարակի, Գյուլագարակի, Գարգարի առողջության առաջնային պահպանման կենտրոնը Ստեփանևանի բժշկական կենտրոնի կազմում, ստեղծելով Կուրթանի, Ագարակի, Գյուլագարակի, Գարգարի բուժակ մանկաբարձական կետեր, այսպիսով նպատակ ունենալով բարձրացնել բուժ սպասարկումը։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ ինչպես հանրապետությունում, այնպես էլ մարզում դեռևս բարձր են հիվանդացության մակարդակները։ Վերջին տարիներին տարբեր հիվանդություններով հիվանդացությունը ենթարկվել է էական ներկառուցվածքային ու քանակական փոփոխությունների։ 2012-ից 2016 թվականի տվյալները ցույց են տալիս, որ մարզում առկա է շաքարային դիաբետով հոգեկան հիվանդություններով նորագոյացություններով հիվանդացության աճ։ Բնական աճության շնչ կազմել է 0.4 պրոմիլե, ծնունդների բացարձակ տիպը 2856, նորենը 2760, նախորդ տարվա համեմատությամբ մոտավորապես 75 ծնունդ պակաս է ծնվել։ Լոռու մարզի դեղորայի քակայուն տուբերկուլոզով հիվանդների բուժման արդյունքում արձանագրվել է տուբերկուլոզի կայուն ձևերով հիվանդների թվի նվազում։ Լոռու մարզում հաշվարված եւ ծրագրային հեմոդիալիզական բուժում են ստանում 60 հիվանդներ։ Պարբերաբար Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը ներկայացվել Լոռու մարզի առողջապահական ընկերությունների անհրաժեշտ մասնագետների պահանջարկը։ Նախարարության հետ համագործակցության արդյունքում ինչպես կարճաժամկետ, այնպես էլ երկարաժամկետ Լոռու մարզ են գործուղվել բժիշկներ։ 2016 թվականին մարզի առողջապահական ընկերությունները ընդունվել 18 երիտասարդ մասնագետ։ Քրոնիկական բնույթ է կրել բժշկական անձնակազմի վերապատրաստման գործընթացը։ 2016 թվականին ոչ վարակիչ հիվանդությունների վերահսկում և կանխարգելում ծրագրի շրջանակներում մարզում կատարվել է գլյուկոզայի հետազոտություն 14044 մարդու, պապկսուկի 7388 մարդու և այրյան գերճշման հետազոտություն 19793 մարդու։ Մարզում առողջապահական ծրագրեր իրականացող միջազգային կազմակերպությունների հետ ընթացել են սերտ համագործակցության աշխատանքներ։ Որպես միջազգային բարեկորցական
ժողովրդական կազմակերպության կողմից կազմակերպվել են բժշկական ֆորումներ մարզի մանկաբույժերի, ընտանեկան բժիշկների, մանկական վիրաբույժերի, մանկական վնասվածքաբանների համար։ Սրտաբանների ասոցիացիայի կողմից Երևանում կազմակերպված գիտաժողովին մարզից մասնակցել են 5 սրտաբաններ։ Երևանի բժշկական կենտրոնի առաջատար մասնագետների Լոռու մարզի բժիշկների համար կազմակերպվել է գիտաբժշկական կոնֆերանս, որին մասնակցել են թեև 62 բժիշկներ։ 2016 թվականին Լոռու մարզում շարունակվել է ակտիվ աշխատաշուկայի ստեղծման զբաղվածության խթանման քաղաքականությունը։ Գործազուրկների թիվը կազմում է հունվարի 1-ի դրությամբ 10,399 մարդ, որից 7,191-ը կանայք են։ Աշխատանք փնտրողների թիվը հունվարի 1-ի դրությամբ կազմել է 11,017 մարդ նախորդ տարվա ժամանակահատվածում, 11,159 մարդ ու դիմաց։ Նրանցից աշխատանքի է տեղավորվել 1,001-ը։ Զբաղվածության ամենամյա ծրագրերով աշխատանքի է ընդունվել 246 քաղաքացի։ Մարզպետանը սերտամագործակցության աշխատանք է իրականացրել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հետ գործընթացումը ներգրավելով մարզի ակտիվ կառույցներին։ Մարզպետանը սերտամագործակցության մեջ է մարզում գործող միջազգային ու տեղական հասարակական կազմակերպությունների հետ, նրանցից մեծ մասն ընդգրկվել են մարզպետանում գործող տարբեր հանձնաժողովներում կամ տարածաշրջանային համակարգող խորհուրդներում։ Հաշվետվությունը գնահատելով Բավարար, մարզպետը մի շարք հանձնարարականներ տվեց։ Մեր բժշկական կենտրոններում 2017-ի մեր ամենակարևոր աշխատանքներից մեկը պետք է լինի քաղաքացի ուժ աշխատող ճիշտ նորմալ հարաբերություն։ Ոլորտային հիմնախնդիրները բազմաթիվ են, օբյեկտիվ և սուբյեկտիվ հանգամանքներով պայմանավորված և միայն համակարգված ու նպատակաուղված աշխատանքի արդյունքում դրանք կարող են հաղթահարվել։ Մարզպետի այս հանձնարարականով էլ եզրափակվեց Լոռու մարզպետանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության 2016-ի տարեկան հաշվետվությունը։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շնորհակում ենք թողարկումը։ 84 վթարային շենքերի ճակատագիրը մնում է անորոշ։ Քաղաքացիների համբերության բաժակը լցվել է, պայման չկա ապրելու։ Դիմում են պատգամ մարմիններին, ինչ պատասխաններ են տրվում նրանց, պարզել է Հերմինե Յավրյանը։ 1988-ի երկրաշարժից հետո Վանաձորի բնակարանային ֆոնդը լուրջ վնասներ կրեց։ Քանդվեց մոտ 130 շենք և 84-ը վթարայնության տարբեր աստիճաններ ստացավ։ 2004-ին իրականացված սեյսմակայունության վերջին հետազոտությունը հաշմված շենքերը դասակարգեց առաջինից 4-րդ աստիճանի։ Քանդման ենթակա շենքեր, սակայն, վերջնական փաստաթղթում չհայտնվեցին։ Մյուս 84 վթարային շենքերում պաշտոնական տվյալների համաձայն կա 3280 բնակարան, սակայն դրանց զգալի մասը թափուր կամ սակավ բնակեցված է։ Բնակիչների մի մասը ապահով շենքում նորտուն ստանալու հույսը կտրելուց հետո վերադարձել է տնակներից։ Մինչդեռ շենքերում պայմանները մխիթարելի չեն։ Այս շենքերի վիճակ նորեցոր ավելի է վատանում պայմանավորված կլիմայի խստացմամբ ու էլի շատ գործոններով։ Արդյունքում շենքերի պատերի միջև ճակերն այնքան են խորանում, որ քամին ազատ ներս է թափանցում, խարխլվում են շենքերն ու տանիքները, սառչում և շարքից դուրս են գալիս ջրատարներն ու կոյուղատարները և այլն։ Վերին հարկերում ավերակ դարձած բնակարանները լքվում, այստեղ լավագույն դեպքում ծառ կամ խոտ է աճում, վատագույն դեպքում վերենացվում աղբավայրի կամ հանրային պետքարանի։ Այնուամենայնիվ, վտանգելով իրենց կյանքը, այս պայմաններում մարդիկ դեռ շարունակում են ապրել, կամ ավելի ճիշտ կլինի ասել գոյատևել, հատկապես երբ չգիտես հաջորդ րոպեին չի փլվի արդյոք տանիքը կամ պատը։ Այն երկրաշարժից հետո 88 թվականից հետո վթարային շենքեր գրածեր, որ չբնակվեք, բայց մարդիկ ստիպված բնակվեցին, խոստացան, որ ուսուլիտ կանենք, կվերականգնի, բայց դե ոչ մի բան չարին, այս վթարային շենքում բնակվում ենք բոլորս, ահոդողով։ Երկրաշարժից հետո եկան, ասեցին շենքից դուս եկեք, երրորդ կարգի վթարան քանդման ենթակա է։ Մենք էլ դուս եկանք, ամեկս մի հատ բունց չտարկեցինք, այդ բնեմը սթրվեցինք, տեսանք, որ մեզ մարդատեղ չեն դնում, ասենք թող մտնենք շենքը փլվի, մենք էլ տակին մնանք, իմ երեխաներին բոլորին շենքից հանել եմ, թող փլվի, ես էլ տակին մեռնեմ։ Այդ ճակը միջև 4-րդ հարկի իջնում էս պատը առանձնացածա, երկու պատն իրարից առանձնացածա, որ ազատ արանքից երևի մեր փողոց։ 7-7 հարգ եմ ապրեմ, 7-7 հարգ եմ տարել եմ, 100 հատ, լաջան, պղիզ, վեդրոր, շարել, որ իմ գլխին չկացին։ Սաղ պանելները, մանավանդ կրեսի պանելները, այսա, որ դիվորակը կոտրվի, ձմերը ձյունն եմ քերեմ, ամառը անձևն եմ թափեմ, էլ եսի վիճակի չեմ ստեղ ոչ ապրելու, ոչ հետ պաշտպանելու։ Ավիրակ դարա չենք հա, ընդհամենը ապրմա մի 10 ընտանիք, վերևի հարկերը սախ հենց ընենց բրախած ասաղ աղպանոցա դարած, մենք է այս վիճակի ապրմ ենք, հետն է վարձ են պահանջեմ, շենք հիմար ոչ մի բան չեն անեմ, բայց վարձ են ուզում։ Լրիվ ջուրա, պատվալները,
ոչ մի շլանգ, ոչ մի տրուբա, ոչ մի ոչ դեռ 35 տարվա շենքա, 35 տարի շենքը այդ տրուբեն կաշխատի, ժանգոտելա քրքրվելա սաղ ծերից ծեր։ Ինչ կարելի անել, ոչ մեկն էլ տերություն չանում ախպեր ջան, ոնց ասեմ։ Կտարիա ես այդ ձմեռը գալիս ա, որը խմելու ջուր չկա, այդ կոյուղու այդ ջրերի հիմա միշտ խոսակցում վեճուղ ալմաղալու մեջ եմ ընկնում ես։ Կողաջուրը ամառը դուս ա թափեմ, քանի անգամ տեղեկացել ենք մարդկանց, գալիս են մի շաբաթ հետո, 3 օր հետո, 4 օր հետո, գալիս են։ Վանաձորի վթարային շենքերում վերջին անգամ ամրացման աշխատանքները արվել են 2002 թվականին։ 1988-ից մինչև հիմա 30 շենքերի ամրացումն ապահովել է 1132 ընտանիքի բնակարանի հարցը։ Մյուս շենքերի բնակիչներին պետությունը ոչ շենքի ամրացում է խոստանում, ոչ էլ նոր տուն։ Աղետի հետևանքով բնակարան կորցրած անձիկ արդեն ստացել են բնակարանի գնման վկայական, ոչ աղետի հետևանքով կորցրածների համար ծրագրեր չկան։ Պաշտոնական տվյալների համաձայն Լոռու մարզի քաղաքային համայնքներում աղետի հետևանքով բնակարան կորցրած անձանց բնակապահովման հարցը լուծված է։ Մինչդեռ գյուղական համայնքների 300-ից ավելի բնակիչներ դեռևս սպասում են բնակարանի գնման վկայականներ ստանալու իրենց հերթին։ Պետական բյուջեից ամեն տարի մասնանումներ արվում են երկրաշարժի հետևանքները վերացնելու համար, եւ գիտեք 2015-16 թվականներին Վանաձոր համայնքի 14 անօթևան մնացած ընտանիքների խնդիրը լուծվեց, եւ 2016 թվականին Սպիտակ քաղաքի 51 սենյականոց բնակարանների խնդիրը ամբողջությամբ լուծվեց։ Այսինքն այս երկու կարևոր աշխատանքները իրականացրեցինք, չնայած դրան զուգահեռ դրա կողքին մենք ունենք նաեւ դեռևս 331 ընտանիքի չլուծված խնդիր։ Ես համոզված եմ, որ որոշակի գումարներ կտրամադրվեն նաև 2017 թվականին, եւ մենք աստիճանաբար կփորձենք լուծել նաեւ այդ 331 ընտանիքների խնդիրները։ Վանաձորի վթարային շենքերի խնդիրների վերաբերյալ բազմիցս բարձրաձայնել են Վերինատյաններում, համայնքային միջոցներով նման գլոբալ խնդիր լուծել հնարավոր չէ, իսկ անհատների կամ ընտանիքների բնակապահովման պարագայում անգամ համայնքի բնակարանային ֆոնդի վիճակը չի բարելավում։ Վթարային շենքերը քանդելը բացի ծախսատար լինելուց նաև նպատակահարմար չէ։ Այդ դեպքում խնդրի լուծման ինչ եղանակի սպասել։ Հերմինե Յավերյան, Մոլորակ։ Սուրբ Սարգսի տոնը ինչպես կանցնի Վանաձորում, ինչ է նախատեսում Սիրո տոնին գուգարած թեմի կողմից իմ գործընկերոջ տեսանյութում։ Երիտասարդների արագահաս բարեխոս Սուրբ Սարգսի տոնն այս տարի նշվելու է փետրվարի 11-ին։ Ժողովրդական սովորության համաձայն նախորդող գիշերը նրանք, ովքեր ցանկանում են իրենց ապագա կողակցին տեսնել երազում, աղի բլիթ են ուտում։ Այս տեսը ևս իր առանձնահատկություններն ունի։ Տոնին բնորոշ է նաև փոխինդով մատուցարանը դնել տանտանիքին կամ պատշգամբին և սպասել Սուրբ Սարգսի զորավարից յու պայտի հետքին։ Տոնին ընդառաջ ամեն տարի հայ առաքելական եկեղեցին և հատկապես գուգարած թեմը միջոցառումների շարք է նախատեսում։ Այս ընթացքում սիրահարները աղոթում են Սրբին, որ իրենց աղոթքները հասցնի առաստված, ակնկալում տեսնել հրաշքներ Սիրո երազանքն իրականացնող Սրբի միջնորդությամբ։ Միջոցառումների շարքը սկսվում է տոնին նախորեից, փետրվարի 10-ի երեկոյան ժամը 17:00-ին առաջնորդանիս Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում լինելու է հիշիր արարչիդ երիտասարդության օրերին թեմայով խոկում և միասնական աղոթք։ Մենք այս օրերի ընթացքում մշտապես մեր ուշադրության կենտրոնում երիտասարդներին ենք պահում, և հենց խոկումը նվիրված է երիտասարդներին, նրանց հորդորելով իրենց կյանքի ընթացքում երիտասարդության օրերից սկսած ընդառաջ գնալ Աստծուն, իրենց կյանքի մեծ մասը նվիրել աստվածահաճո ընթացքին, ոչ միայն Սուրբ Սարգսի տոնին բարեխոսություն խնդրելու, այլ պնդապես մեր կյանքի ընթացքում իբրև երիտասարդներ, իբրև պատաններ, իբրև մեծահասակներ խնդրել մեր սրբերի բարեխոսությունը։ Խոգման ընթացքում պատմվում են առակներ, քննարկվում են իրավիճակներ, երիտասարդները կիսվում են կարծիքներով, հոգևորականները տալիս են խորհուրդներ։ Մի շատ գեղեցիկ պատմություն կա, հինգտակականում տեսնում ենք, որ երկու մարդիկ, Ենոխ և Եղիա, մարմնով երկինք վերափոխվեցին, իրենք մահը չճաշակեցին։ Պատմում են, որ մի կիրակնորիա դպրոցում մի երեխա գնալով դասերի, երբ որ վերադառնում է տուն, մայրը ասում է՝ «Տղաս, այսօր ինչ ես սովորել»։ Ասում է ուսուցիչս, իսկ մի երիտասարդի մասին էր պատմում, Ենոխ քանունով, ով ամեն օր առավոտյան տանից դուրս էր գալիս, Քրիստոս նրան ընդառաջ էր գալիս, և Քրիստոսի հետ ամբողջ օրը շրջում և անցկացնում էին, երեկոյան Քրիստոս երիտասարդին ուղեկցում էր դեպի տուն և թողնում էր իր հանգիստը, հանգիստ քունը վայելելու Քրիստոսի պաշտպանությամբ, և այսպես մինչև իր կյանքի վերջին օրը, երբ որ Քրիստոս պիտի իրեն երկինք տեղափոխեր, ասում է այդ օրը երկար ճանապարհ են անցնում, երբ որ Ենոխ շրջվում և տեսնում է իր տնից շատ է հեռացել, ասում է՝
Տեր Հիսուս, այլևս շատ եմ հեռացել, Քրիստոս ասում է ոչինչ, այլևս իմ տանը պիտի գիշերես։ Այդպես էլ մենք մեր երիտասարդներին հորդորում ենք, որ մշտապես իրենց կյանքի ընթացքում քայլեն դեպի Աստված, որ յուրաքանչյուր պարագայում դժվարությունների, փորձությունների մեջ Քրիստոս ինքը շտապի նրանց աջակցելու եւ իր օրհնությունը բերելու, եւ նաեւ այս ընթացքին, այս ճանապարհի ընթացքին մշտապես ունենում ենք մեր սրբերի բարեխոսությունը։ Իսկ Սուրբ Սարգիս իբրև մեր երիտասարդների բարեխոս, երիտասարդների արագահաս սուրբ, շտապելու է մշտապես մեր խնդրանքները Աստծուն հասնելու համար։ Սուրբ Սարգսի տոնին արդեն փետրվարի 11-ին ժամը 10:30-ին Սուրբ Եվան Մահպատարակ կմատուցվի քաղաքի Սուրբ Սարգսի եկեղեցում, որի ավարտին կկատարվի նաև երիտասարդների օրհնություն։ Ավանդույթը ձևավորվել է Գարեգին II կաթողիկոսի գահակալության օրոք։ Պատարակի ընթացքում Սուրբ Սարգսի վարքը կարդալով տեսնում ենք այն մարդիկ, ովքեր պիտի մասնակցեն պատարակի և պիտի խնդրեն իր բարեխոսությունը, նրանց իղձերը և երազանքները պիտի շտապի կատարելու, այլ ոչ թե նրանք, ովքեր տաներում նստած պիտի աղի բլիթներ ճաշակեն, սպասեն Սուրբ Սարգսի օրհնությանն ու բարեխոսությանը։ Սուրբ Սարգիսը հստակ մեզ հուշում է, որ բարեխոսությունները մշտապես կատարում են այն դեպքում, երբ որ մասնակցում ենք պատարակի, մեր մասնակցությունն ենք բերում աղոթքով և կարողանում ենք խնդրել։ Պատարակի ավարտին ժամը 12:00-ին Գուգարաս թեմի առաջնորդարանի բակում տեղի կունենա Սուրբ Սարգսի տոնին նվիրված համերգ միջոցառում, ներկաներին կբաժանվի քաղցրաբլիթ։ Ավանդույթի համաձայն արագահաս ճերմակ ձիով կգա և ի շնորհավորանքի խոսքը կհեղի խորհրդանշական Սուրբ Սարգսի զորավարը։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Միասին ճանաչենք Վանաձորը, էջը 2 տարեկան է անդրադարձ այս մասին։ Միասին ճանաչենք Վանաձորը, տեղեկատվական մշակութային էջն արդեն 2 տարեկան է։ Իր գործունեության 2 տարվա ընթացքում այն հասցրել է սիրվել Վանաձորաբնակ և արտասահմանում գտնվող վանաձորցի հետևողների կողմից։ Facebook-յան էջը ստեղծվել է 2015 թվականին։ Էջի նախնական նպատակը եղել է Վանաձորի տեսարժան վայրերի լուսանկարները տարածելը, սակայն ժամանակի ընթացքում այն ընդլայնել է ուսումնասիրությունների հորիզոնը, ներառելով մարզական, կրթական, առողջապահական և գիտատեխնոլոգիական ոլորտները։ Էջը կազմակերպել է նաև իր հետևողների ժամանցը 3 ֆոտոմրցույթների անցկացմամբ։ Միասին ճանաչենք Վանաձոր էջի հիմնադիր և ադմին Վաչե Մատինյանի խոսքով, էջը ստեղծելու դրդապատճառը եղել է այն, որ վանաձորցիների շատերը անտեղյակ են եղել սեփական քաղաքի գողտրիկ անկյուններին և պատմությանը։ Ուստի էջի հիմնադիրն այս նախաձեռնությամբ իր համացանցային հետևորդներին ներկայացնում է Ղարաքիլիսա Գիրովական Վանաձորի անվանակոչության պատմությունը, թաղամասերի ձևավորման գործընթացը, պատմամշակութային արժեք ներկայացնող կոթողները, հուշարձանները, աղբյուրները, քաղաքի հրապարակները, ուսումնական հաստատությունները, դրանց անցած ճանապարհը, ինչպես նաև տարածաշրջանին բնորոշ տարազին նմուշները եւ այլն։ Դրանց զուգահեռ տեղադրվում են լուսանկարներ քաղաքի պրոֆեսիոնալ եւ սիրողական լուսանկարիչների անմահացրած լրվամայրաքաղաքի այս կամ այն մասնիկներից։ Միասին ճանաչենք Վանաձորը էջում տեղ են գտնում Վանաձորում տեղի ունեցող կարևոր իրադարձությունները՝ քաղաքի երկի, ծաղկի տոներ, տարելիցներ, հոբելյանական միջոցառումներ, երիտասարդական նախաձեռնություններ, ֆլեշմոբեր եւ այլն։ Քաղաքի հոգևոր կյանքը մարզական, մշակութային, ռազմահայրենասիրական եւ կրթադաստիարակչական նյութերը եւս դուրս չեն մնում էջի ադմինի ուշադրությունից։ Նկարագրվում են Վանաձորը, հասարակ Վանաձորցու առօրյական կյանքն ու գործունեությունը, անձնակազմ համագործակցումը մի շարք կառույցների հետ, այդ թվում Վանաձորի քաղաքապետարանի, Լոռու ուշարձանների պահպանության եւ պաշտպանության գրասենյակի, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության, Լոռու մարզային գրադարանի, լուսանկարիչների և այլ անհատների հետ։ Ուղիղ 1 տարի առաջ էջի հետևորդների թիվն անցնում էր 3400-ից։ Ներկայումս էջի հրապարակումներին հետևում է մոտ 6000 քաղաքացի աշխարհի ավելի քան 45 պետությունից։ Ներկայումս Վանաձոր քաղաքին վերաբերող էջերի ցանկում իր բովանդակային հագեցվածությամբ ու հետևողների քանակով միասին ճանաչենք Վանաձորը Facebook-յան էջը դարձել է առաջինը։ Հերմինե Յավրյան, Մոլորակ։ Հայոց բանակի 25-ամյակի նվիրված միջոցառում է անցկացվել Վանաձորի 17-րդ ավագ դպրոցում, Վաչե Մատինյանը ներկա եղել տոնական միջոցառմանը։ Բանակի կազմավորման 25-ամյակի նվիրված միջոցառումները շարունակվում են։ Վանաձորի 17-րդ ավագ դպրոցում կայացավ նոր փառքի սրահի բացումը, որտեղ ներկայացված են դպրոցի շրջանավարտները, ովքեր նախորդ տարվա ապրիլին մասնակցել են քառորյա պատերազմին և հաղթանակ տարել թշնամուտեմ։ Միջոցառմանը մասնակցում են Լոռու փողմարզ պետ Արսեն Դարփինյանը, պաշտոնատար Այլանդզինգ, դպրոցի սուրճական և աշակերտական կազմը, զինվորականներ և զինվորների ծնողներ։ Մեկ տասնյակը գերազանցող հերոսներից ոմանք արդեն զորացրվել են, որոշներն էլ շարունակում են իրենց ծառայությունը և խաղաղ են պահում հայրենիքի սահմանները։ Փառքի սրահի բացման պատիվը տրվեց արցախյան պատերազմի մասնակից 2 սերունդների ներկայացուցիչներին։ Խորհրդանշական կարմիր ժապավենը կտրելուց հետո տնօրինության կողմից զինծառայողների ընտանիքներին հանձնվեցին խորհրդանշական նվերներ։
չվերադառնալը, արդեն այս պատը լրիվ զարդարված կլինի նրանց նկարներով, նրանց մեդալներով, շնորհակալագրերով։ Միջոցառումը շարունակվեց արդեն Դալիճում, որտեղ դպրոցի աշակերտների կողմից ներկայացվեց 25-ամյա բանակի անցած ուղին նրա հերոսներին։ Սինղեկի խոսքով դպրոցում մեծ նշանակություն է տրվում ռազմամասնասիրական դաստիարակությանը, քանի որ ավագ դպրոցի շրջանավարտներն են վաղվա զինվորները։ Մեր երիտասարդներն էլ անմասը չեն և իրենց ներդրումն ու ջանքը չեն խնայում, ցուցաբերելով իրենց մեծ հայրենասիրությունը։ Տպավորությունները գերազանց էին, շատ լավ էր կազմակերպված, ես շնորհակալություն եմ հայտնում և դասղեկին, և ռազմագիտության ուսուցչին, տնօրինության ամբողջ հատկապես երեխաների։ Աշակերտները, որոնք նաև երկրապահ կամավորական միության պատանիներն են, ներկայացրեցին բանակի կարևորությունն ու նշանակությունը և խոստացան լինել արժանապատիվ զավակներ հայրենիքի համար։ Երգում ենք Պաշա Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Մեր սրտերը միշտ ամուր են, դուր են, մեր ծրերը միշտ ամուր են, ծուր են, և թող իմանան բոլորը, մեր անունն է հայկական բանակ։ Ինչպիսի եղանակ կլինի վաղը, կարճատև դադարից հետո կարող եք տեղեկանալ Էռն Անտոնյանից, իսկ մեր լրազամբյուղն այսքանով սպառված է։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթում հաջողություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Էվա Դենտ ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 8-ին սպասվում է առանց տեղումների եղանակ 9-ից 12-ն առանձին շրջաններում սպասվում է թույլ ձյուն։ Քամին հյուսիս արևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի 8-ի ջերմաստիճանը, 9-ի գիշերը կբարձրանա 2-ից 4 աստիճանով, 9-ից 10-ի ցերեկը Լոռիում, Տավուշում, Սյունիքում և Արցախում կնվազի 5-ից 7 աստիճանով։ Տաշիրում գիշերը կանխատեսվում է 8 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն, այստեղ տեղ-տեղ սպասվում է անապատմություն, հնարավոր են տեղումներ ձյան տեսքով։ Ալավերդիում գիշերը կանխատեսում են 1 աստիճան ցուրտ, այստեղ Սնդիկիսյուն Նարավոտյան ժամանին կգրանցի 6 աստիճան տաքություն, սպասվում է առանց տեղումների եղանակ։ Սպիտակում գիշերը կանխատեսում են 7 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն, տեղումներ չեն սպասվում, հնարավոր է քամի մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանևանում գիշերը կանխատեսում է 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 2 աստիճան տաքություն, առավոտյան առանց տեղումների եղանակ կդիտվի երեկոյան կողմ հնարավոր են տեղումներ։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 3 աստիճան ցուրտ, այստեղ Սնդիկիսյուն Նարավոտյան ժամանին կգրանցի 9 աստիճան տաքություն։ Վանաձորում արևային ջերմ եղանակ է սպասվում։ Երևանում փետրվարի 8-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, 9-ից 12-ը սպասվում է անապատմություն, էական տեղումներ չեն սպասվում, գիշերն այստեղ կանխատեսվում է 12 ցերեկը մինչև 2 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակ և բերդ ճամբարակ ավտոճանապարհը դժվարանցանելի են H23 ավտոճանապարհի Ուրասարկատնախփյուր հատվածը և Սոտքար վաճառ ավտոճանապարհը։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Զմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։